տերմբերին, որպեսզի նրանց վրա իր ձեռքը դնի ու օրհնի։ Իսկ աշակերտները չէին թողնում, որ երեխաները իրեն մոտենան։ Սակայն Հիսուս աշակերտներին ասաց. «Թողեք երեխաներին, որ իմ մոտ գան, ու մի արգելեք նրանց, որովհետև նրանցն է երկնքի թագավորությունը»։ Հետո ձեռքը դրեց երեխաների վրա և օրհնեց նրանց։ Աշակերտները Հիսուսին հարցրին. «Ո՞վ է մեծ երկնքի արքայության մեջ»։ Եվ Հիսուս իր մոտ մի երեխա կանչեց։ Նրան կանգնեցրեց նրանց մեջտեղն ու ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե դարձի չգաք ու չլինեք երեխայի նման, չեք մտնի երկնքի թագավորությունը»։ Ուրեմն, ով իր անձը այս երեխայի նման խոնարեցնի, նա է մեծ երկնքի թագավորության մեջ։ Եվ ով այսպիսի մի երեխա ընդունի իմ անունով, ինձ կընդունի»։ Աստված Ադամին սիրելով նրան սեր տվեց։